Լեռնապատում մեկնարկեց երկրաշարժի հետևանքով անօթևան մնացած ընտանիքների կիսակառույցների շինարարությունը, որի համար պետական բյուջեն նախորդ տարի հատկացրել է 458 միլիոն դրամ։ Եվ այդ միջոցները մենք այսօր Fuller տնաշինական բարեգործական հասարակական կազմակերպության հետ համատեղ կառուցելու ենք այդ միջոցներով 44 կիսակառույց։ Երկրաշարժի հետևանքների վերացման ծրագրով մարզում 340 ընտանիք բնակարան չի ստացել։ Աղետից ամենաշատը տուժել են Լեռնապատում։ Ավելի քան 97 բնակարան պետք է կառուցեր Glendale Hills-ը։ Անգամ շինանյութ էին բերել, տեխնիկան մոտեցրել։ Սակայն բնակարանաշինությունը կիսատ մնաց, շինանյութն էլ անհետացավ։ Ունեն չեն կարող գանքսեր քերը մնա։ Ո՞նց է տարել են, ինչի՞ մեկը չի զբաղվի։ Դաս մեկի թալան էլ տարել է։ Ոչ մեկի տան առաջին ոչ քարքա ոչ ավազսար ոչ բանկա։ Նշանակված չէ։ Գլենդելի սեփականությունները իրանք են ստիկանության ասել։ Աստված ծայրը։ Աստված ծայրը, բայց թե գիտեք ո՞նց։ Դաժե դասի մեխանիկները դրսից եկել են քարտանելու, յուղով հավաքվել են, դաժե տեծը մենք։ Հիմա նոր ծրագրով Լեռնապատի 97 անտուն ընտանիքները պայմանագիրը կընկնեն արդեն կառավարության հետ։ Նրանց համար բնակարանաշինություն կիրականացվի առանց նոր ուսումնասիրության։ Դեռևս նախորդ տարի աշնանն է հաստատվել, այսինքն ընտանիքներ են, ովքեր հստակ գրանցված են, հավելյալ գույքագրման կարիք չկա, այսինքն հստակ մարդիկ են, ովքեր երկրաշարժից տուժել են։ Արամայիս Եսայանը մասնակցել է Լեռնապատի բոլոր առանձնատների կառուցմանը, որտին երկրաշարժի հասակակիցն է։ Այսօր արդեն ամուսնացած երեխաների տեր, սակայն ավելի քան 30 տարի ապրել են Թիթեղյա տնակում։ Գող եմ, ուրախ եմ, մատերիալը գալիս է իմ ընտանիքի հետ, չչարվում եմ, որ այդ տնակից դուրս գամ, ապահով են, թոռներս կունեմ ապահով են։ Այս տարվա պետական բյուջեով Լոռու և Շիրակի մարզերում աղետից տուժածներին բնակարանով ապահովելու նպատակով հատկացվել է ևս 580 միլիոն դրամ։ Լոռու մարզի շահառու 340 ընտանիքից 40-ն արդեն ամուր պատեր ու տանիք ունենա այս տարի, մնացածն էլ առաջիկա 2 տարում։ Ռաչա Պապինյան, Արմատ Իտանյան, Լուրեր։